Տրված է այս կոմպլեքս տիվը cosinus 2/3π, գումարած e անգամ sinus 2/3π։ Պետք է պատկերենք կետը կոմպլեքս հարթության վրա, ապա այն 20-րդ աստիճան բարձրացնենք եւ պատկերենք նոր ստացված կետը նույնպես։ Առաջարկում եմ կանգնեցնել տեսանյութը եւ ինքնուրույն փորձել։ Նկատենք, որ թվի արգումենտը 2/3π է, իսկ մոդուլը 1 է, քանի որ սա կարող ենք ներկայացնել որպես 1 անգամ այս ամբողջը։ Ուրեմն պետք է հիմա այստեղից 2/3π շարժվենք։ Հիմա հասկանանք, թե այս բաժանումների յուրաքանչյուրը ինչքան է։ Ուրեմն ունենք 1, 2, 3, 4, 5, 6 բաժանում, եւ գիտենք, որ այս անկյունը π կես է։ Ուրեմն բաժանումների յուրաքանչյուրը կլինի π կեսը բաժանած 6-ի, այսինքն π 12/3-ի։ 2/3π աստիճան պետք է գնանք։ Արի տեսնենք, 2/3π-ին, 2/3π-ին հավասարելնելու 8/12π, 8/12π։ Ուրեմն պետք է 8 քայլ անենք, արի հաշվենք։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8։ Ուրեմն այստեղ, արի կապույտով գցենք, որպեսզի լավ երևա, այստեղ գտնվելու է մեր կետը, քանի որ հեռավորությունն էլ սկզբնակետից 1 է, ինչպես արդեն պարզել էինք։ Արի հիմա սա մաքրենք, այնայլևս մեզ պետք չէ։ Ահա, եւ փորձենք տիպը էքսպոնենցիալ տեսքի վերել։ Կօգտվենք Euler-ի բանաձևից, արի գրենք այստեղ Euler-ի բանաձևը, e-ի e անգամ թետա աստիճանը հավասար է cosinus թետա գումարած e անգամ sinus թետայի, e անգամ sinus թետայի։ Ուրեմն սա հավասար է լինելու e անգամ 2/3π, 2/3π անգամ e աստիճանի, եւ չենք մոռանա նաեւ 20-րդ աստիճան բարձրացնել, 20-րդ աստիճան։ Ցուցչային հատկություններից կօգտվենք, սա հավասար է լինելու e-ի 20 անգամ 20 անգամ 2/3π անգամ e աստիճանի, որն էլ իր հերթին հավասար է e-ի 40-րդ π անգամ e աստիճանի։ Արի 40-րդն էլ խառը թվի տեսքով ներկայացնենք, գրենք այն հավասար է e-ի 13.1/3 π անգամ e աստիճան։ Հիշենք, որ 2π աստիճանը 1 ամբողջական պտույտի է հավասար, ուրեմն եթե 2π-ին պատիկ թիվ հանենք կամ գումարենք սրան, նույն անկյունն ենք ունենալու։ Ուրեմն արի գրենք 13.1/3π-ից, հիմա կփորձենք 2π-ին պատիկ ամենամեծ թիվը հանել։ Թե 2π-ին պատիկ ամենամեծ թիվը, որ կարող ենք հանել այնպես, որ մեր թիվը դրական մնա, 12π-ն է, 12π-ն է, եւ եթե հանումը կատարենք, կմնա 1.1π։ Գրենք սա հավասարը լինելու e-ի 1.1 անգամ π անգամ e աստիճանի, ուրեմն պետք է գնանք 1.π, այսինքն այսքան, եւ դրանից հետո պետք է շարունակենք եւս 1/3π, կամ նույնն է ինչ 4 հատ 1.12π։ Ուրեմն այստեղից 4 քայլ պետք է անենք, 1, 2, 3 եւ 4։ Այստեղ կգտնվի մեր կետը։ Հիմա արի փորձենք մեր թիվը 21-րդ աստիճան բարձրացնել, դրա համար անկյունը եւս 2/3π-ով կամ 8/12π-ով կմեծացնենք, այսինքն այստեղից պետք է 8 քայլ կատարենք, 1, 2, 3, 4, 5, 6, 7 եւ 8։ Ահա այստեղ էլ կգտնվի մեր 21-րդ աստիճանում կետը։ Փորձենք օրինաչափությունը նկատել։ Առաջին կետն այստեղ էր գտնվում, երկրորդը ստանալու համար 2/3π-ով կմեծացնենք անկյունը, կգանք այստեղ, երրորդը ստանալու համար կրկին 2/3π-ով կմեծացնենք անկյունը, կգանք այստեղ, նույն տրամաբանությամբ 4-րդն այստեղ կգտնվի, 5-ը, 6-ը, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17, 18, 19 եւ 20։ Ինչպես արդեն գտել էինք, 20-րդ աստիճանում մեր կետը այստեղ է գտնվում։